Սիրելի մեղրեցիներ, ես ձեզ եկել եմ ասեմ, որ 2025 թվի օգոստոսի 8-ից հետո Մեղրի անունը ոչ միայն թախծոտ չի հնչում, Մեղրի անունը հնչում է ուրախ, Մեղրի անունը հնչում է ուղղակի հրաշալի, Մեղրի անունը հնչում է այնպես, ինչպես հնչում են կենտրոնական անուններ, որովհետև ամբողջ աշխարհը այսօր նայում է Մեղրիին և մեր նման սրտատրոփ սպասում է, թե սպասում է։ Լսեք, նախագահ Տրամպի հետ մենք Մեղրի ենք քննարկում, նախագահ Պուտինի հետ Մեղրի ենք քննարկում, նախագահ Մակրոնի հետ Մեղրի ենք քննարկում, նախագահ Ֆոն դեր Լայենի և Կոշտայի հետ Մեղրի ենք քննարկում, որոնք բոլորը հիմնականում հետաքրքրում են, լավ, այդ ճանապարհը երբ առնելու, որովհետև բոլորը սպասում են, որ Մեղրին վերջապես էլի վերադառնա համաշխարհային խաչմերուկի իր կարգավիճակին։